Հայաստանն ընդառաջել է Ադրբեջանի զինված ուժերի խնդրանքին։ Հայաստանի Հանրապետության տարածքից տարհանվել է զոհված ադրբեջանցի զինծառայողի դիպ։ 32 տարի առաջ այսօրը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական պատգամավորների մարզային խորհուրդը պատմական որոշում ընդունեց՝ մարզը Հայաստանին վերամիավորելու պահանջով։ Զինված ուժերի վրա ծախսերից 1.5 միլիարդ դոլարը պետք է գոյանա հակակոռուպցիոն պայքարի միջոցով, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը Պաշտպանության բանակի հրամանատարության հետ քննարկել է արտակարգ դեպքերը զինված ուժերում։ Կառավարությունն իր պահուստային ֆոնդից 3.4 միլիարդ դրամ կհատկացնի սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի կազմակերպմանը։ Մարդու իրավունքների պաշտպանը նախաձեռնել է սահմանադրության փոփոխությունների հանրաքվեի գործընթացի անկախ դիտարկում։ Հայաստանը Եվրոպայում գլխավորում է ամենառազմականացված երկրների ցանկը։ Լիդիան Արմենիա ընկերությանը տրվել է ջրօգտագործման թույլտվություն։ ՊՈԱԿ-ի փորձագետը 3.3 միլիոն դրամ կաշառք է ստացել, նա ձերբակալվել է։ Մահացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Երվանդ Մանարյանը։ Իրանում արձանագրվել է կորոնավիրուսից մահվան 2 դեպք, Մեղրիի անցակետում հսկողությունը կուժեղացվի։